Հանրապետության աշխատակազմի առևտրի և ծառայությունների վարչության պետ Հովիկ Սաֆարյան։ Հարգելի պարոն քաղաքապետ, ավական ու հարգելի անդամներ, գործընկերներ, տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 18.1.1-ի համաձայն համայնքի ավականին, համայնքի ղեկավարի առաջարկությամբ համայնքի սեփականություն հանդիսացող տարածներում հաստատում է այն վայրերի ցանկը, որտեղ թույլատրվում է վաճառքի և վարձույթի նպատակով կայանել ավտոտրանսպորտային միջոցները։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 162.3 հոդվածի առաջին մասի համաձայն, վաճառքի և վարձույթի նպատակով տրանսպորտային միջոցը վաճառքի և վարձույթի համար չսահմանված վայրերում կայանելը ավտոտրանսպորտային միջոցի սեփականատիրոջ համար առաջացնում է վարչական պատասխանատվություն։ Ելնելով վերոգրալից, Երևանի վարչական շրջանների ղեկավարների կողմից տրամադրված հասցեների հիման վրա մշակվել և ձեր քննարկմանն է ներկայացվում սույն որոշման նախագիծը։ Որոշման նախագծով առաջարկվում է Երևանի 3 համայնքներում սահմանել այդպիսի 4 տեղ, 2 տեղ Էրեբունի վարչական շրջանում, 1 տեղ Նոր-Նորք վարչական շրջանում և 1 տեղ Շենգավիթ վարչական շրջանում։ Նախագիծը ՀՀ արդարադատության նախարարությունում անցել է պետական փորձակնություն, ստացել դրական եզրակացություն։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցերի համար գրանցվում ենք։